Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 330 նոր դեպք, ապաքինվել է ևս 162 մարդ։ Արձանագրվել է մահվան 7 դեպք։ Բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 159 է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պարետատան նիստից հետո հանդես է եկել բրիֆինգով։ Նպատակը քաղաքացիներին տուգանելը չէ, դիմակի էֆեկտիվությունը միջազգայնորեն ապացուցված փաստ է, ճեպազրույցի ժամանակ ասել է վարչապետը։ Համավարակի, համաճարակի իրավիճակը վերցվել է հսկողության տակ, գալիս են լուրեր, որ նորից համավարակի կորոնավիրուսի նոր ալիք է սկսվում, և սա ընդհանուր առմամբ ավելի է խտացնում այն պատկերացումը, որ մենք ունենք մեր ընթացիկ իրավիճակի վերաբերյալ։ Մեր ռազմավարությունը տվյալ վիճակի հաղթահարման շարունակում է մնալ նույնը։ Մենք տեսնում ենք, որ այս իրավիճակը հնարավոր է հաղթահարել քաղաքացիների անհատական վարքի փոփոխության և համագործակցության արդյունքում, և պարզապես միայն վարչական մեթոդները որևէ արդյունք չեն կարող տալ, եթե Հայաստանում իսկապես վարքագծի զանգվածային փոփոխություններ տեղի չեն ունենում։ Ես շաբաթ օրը մի փոքր շրջայց եմ կատարել Երևանի ավան վարչական շրջանում, մի փոքր դիմակներ եմ նվաժանել քաղաքացիներին, և անկեղծ ասած հիմնական խնդիրը, որ տեսնում եմ համաճարակի հետ կապված անհատական վարքի փոփոխության, հետևյալն է, որ քաղաքացիները կարծես թե այնուամենայնիվ չեն հավատում իրենց անհատական վարքագծի ազդեցությանը կոնկրետ իրավիճակի վրա։ Մեր խնդիրը մնում է նույնը, շարունակել իրականացնել մեր գործողությունները, որպեսզի նաև բացարձակ թվերով ունենանք անկում։ Մի քանի թվային տվյալներ ներկայացնելուց հետո ես ուզում եմ նաև խոսեմ նաև էֆեկտիվ միջոցառումների մասին կրկին անգամ, այդ թվում նաև մեր սեփական փորձով, որովհետև ինչքան էլ որ հղում են կատարում միջազգային ապացուցողական բազային, բայց մենք արդեն սեփական ապացուցողական բազա նույնպես ունենք։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմինը ոստիկանության ուղեկցությամբ շարունակել է խստացված տուգայցերը Գեղարքունիքի մարզում։ Մշտադիտարկումներ են իրականացվել Սևանատ հերակղզում գտնվող Սևանավանք պատմամշակութային բանական համալիրի և հանրային լողափերի տարածքներում։ Թեև Սևանավանքի տարածքը բազմամարդ է եղել, այնուամենայնիվ մարդկային կուտակումներ ու անկանոն հերթեր չեն արձանագրվել։ Սևանի ավազանի հանրային լողափերում կիրակնորյա հանգիստ կազմակերպողների շրջանում նույնպես խախտումներ չեն հայտնաբերվել։ Գեղարքունիքի մարզի Սևանի և Գավառի սննդի շղթայի օբյեկտներում ՍԱՏՄ-ի խստացված ստուգումների արդյունքում հայտնաբերվել են պարետի որոշումներով սահմանված սանիտարահիգիենիկ հետևյալ պահանջների խախտումներ, անձնակազմը պատշաճ չի կրել դիմակ և ձեռնոցներ, ոչ բոլոր հաճախորդներն են ջերմաչափվել։ Ջերմաչափման և ախտահանման վերաբերյալ գրանցամատյաններում եղել են թերացումներ։ Շուկայի վերահսկողության տեսչական մարմինը մշտադիտարկումներ է իրականացրել Գեղարքունիքի մարզի Գավառ և Սևան քաղաքներում։ Մի քանի խախտումներ են արձանագրվել Գավառ քաղաքի բենզալցակայաններում, մասնավորապես բացակայել են դիմակների համար նախատեսված հատուկ փակ աղբամանները, ջերմաչափերը և ջերմաչափման գրանցամատյանները։ Պետք է նաև ձեր մոտ ախտանիշ միջոցների առկայությունը ջերմաչափ։ Ասացումներ սոցիալական ապահովման ծառայության տարածքային բաժիններում և ազգային արխիվում, առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի ստուգայցերն այստեղ պարետի սահմանած անվտանգության կանոնների պահպանման թերություններ են արձանագրել։ Շուկայի վերահսկողության տեսչական մարմինը կրկնայցեր է իրականացրել Երևան քաղաքի նոր վարչական շրջանում։ Մի քանի խախտումներ են հայտնաբերվել Շինանյութի առևտրի կետերում, մասնավորապես բացակայել են դիմակների ու ձեռնոցների համար նախատեսված հատուկ փակ աղբամանները, ջերմաչափերն ու ջերմաչափման գրանցամատյանները։ Նոր վարչական շրջանում նախկինում խախտումներ թույլ տված տնտեսվարողների մոտ կրկնայցերի ժամանակ թերացումներ չեն արձանագրվել։
Ներդրվում է գույքահարկի նոր համակարգ, տարիներ շարունակ այս հարկատեսակը սահմանվել է ըստ անշարժ գույքի կադաստրային արժեքի, որն էականորեն տարբերվել է շուկայականից։ Հիմա փոփոխություններից հետո այն կձևավորվի շուկայական մոտարկված արժեքի հիման վրա։ Տրամաբանությունը ըստ էության այս նոր փոփոխությամբ չի ձևակերպված, այլ անցյալ տարի ընդունված օրենքով, որտեղ մոտարկումն է տեղի ունեցել կադաստրային արժեքների շուկայականին, եւ այնտեղ շատ մանրամասն նկարագրված է այդ ինչ տրամաբանությամբ է գնահատված բնակելիտներ, բնակարաններ, արտադրական նշանակության, հասարակական նշանակության, եւ հիմա մենք ընդամենը հարմարացրել ենք դրան հարկման համակարգը։ Բարձրացման աստիճանական մոտեցում են ընտրել ամբողջական անցումը 2026-ին է նախատեսված։ Գույքը հարկի առաջին ավելացումը 2021-ին է լինելու ամբողջական բարձրացվածի միայն 25%-ի չափով։ Այս բարեփոխումը գործել է ամբողջ հանրապետությունում, որովհետև 19 թվականի ազգային ժողովում ընդունված օրինագծով սահմանվել է Հայաստանի Հանրապետության 20 գոտիներ։ Երևան քաղաքը բաժանվել է 12 գոտիների, որտեղ յուրաքանչյուր գոտին ունի իր բազային արժեքները։ Հիմա մենք առաջին գոտում ենք։ Այսինքն ամենաթանկ անշարժ գույքը այստեղ է մինչև 20-րդ գոտի գնում, այդ 20-րդ գոտում կարող է կադաստրային արժեքը կազմի ամենա 2 կամ 3 միլիոն դրամ բնակարանի, գույքը հարկն կազմի տարեկան 1000 դրամ կամ 1500 դրամ։ Ու կարծում եմ, որ սոցիալական կոմպոնենտը այդտեղ խիստ հաշվի առնված, մանավանդ որ տոկոսադրությունն էլ իրարից տարբերվում են։ Եթե մինչև օրս 3 միլիոն դրամ արժեքով գույքն ազատված էր գույքահարկից, հիմա շեմը վերացվում է, բայց համայնքին վերապահված է խոցելի խմբին գույքահարկից ազատելու լիազորությունը։ Հաշվի են առել բոլոր ռիսկերը, նաև հաշվարկել են քաղաքացու շահը, կմեծանա համայնքի բյուջեն, կբարձրանա ծառայությունների որակը, կյանքի որակը։ Մոտարապես 4 անգամ ավել ծառայության կամ 4 անգամ ավելի բարձր որակի ծառայություն ներառնելու արտադրելու հնարավորություն կընձեռի։ Եվ այդ բոլորի մեջ նախադպրոցական կրթություն, մանկապարտեզներ, համայնքային նշանակության ճանապարհներ, ենթակառուցվածքներ, մարզական միջոցառումներ։ Կադաստրի կոմիտեն հատուկ հաշվի չէ ներդնում յուրաքանչյուր քաղաքացի կիմանա իր բնակարանի կամ տան գույքահարկի չափը։ Կոմիտեում վստահ են, սա կփարատի մտահոգությունը, թե աստղաբաշխական թվեր են լինելու։ Պատկերացնենք, որ Աբովյան փողոցի վրա արկա է 120 քառակուսի մետր մակերեսով բնակարան։ Ինքը վճարել է ընդամենը 50,000 դրամ սահմանաչափով հարկ, եթե խոսքը գնում է այն շինությունների մասին, որոնք որ կառուցված են եղել սովետական ուժային տարիների ընթացքում։ Իսկ նորակառույց շինություններում ես չեմ կարծում, որ նորակառույց շինություններում կգտնվեն այնպիսի քաղաքացիներ, ովքեր ի վիճակի չեն լինի վճարել այդ 50 կամ 100,000 դրամ գույքահարկը։ Կադաստրային արժեքների գնահատման ժամանակ հաշվի առնում նաև շենքի հնությունը, այսինքն ամորտիզացիայի գործակիցը, ու 30-40 տարվա շենքի համար գույքահարկը կարող եմ հավաստիացնել, որ անելի մեծություն է լինելու։ Որոշ տնտեսվարողների դեպքում էլ անցումային 3 տարիների ընթացքում հնարավոր է անգամ գույքահարկի նվազում, իսկ ինչ վերաբերում է գյուղատնտեսական նշանակության և ջրդի և անջրդի հողերին, ապա դրանց վրա գույքահարկի փոփոխությունը չի անդրադառնում։ Մեգամոլ Արմենիա Արևտրի կենտրոնում ռումբերի մասին ահազանգից հետո արտակարգ իրավիճակների նախարարության և ոստիկանության կինոլոգները շենքի տարածքում որևէ վտանգավոր բան չեն հայտնաբերել։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է արտակարգ իրավիճակների նախարարության քաղաքային վարչության հրդեհաշիջման և փրկարարական աշխատանքների ղեկավար մայոր Գևորգ Մնացականյանը։ Ստացվել է ահազանգ, որ Մեգամոլում տեղադրված է պայթուցիկ սարք։ Աշխատել են 3 կինոլոգիական խումբ, 1 արտակարգ իրավիճակների բաժնից, 2 ոստիկանական բաժնից։ Աշխատանքի արդյունքում ոչ մի վտանգավոր բան չի գտնվել, տվել ենք արդեն աշխատանքի վերջ, ու Մեգամոլը ինքը անցնելու արդեն իր բնականոն աշխատանքին։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպում է ունեցել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մի խումբ խոշոր ընկերությունների ղեկավարների հետ։ Անդրադառնալով կորոնավիրուսի համավարակի հետևանքով Հայաստանում եւ ընդհանրապես աշխարհում սպասվելիք ու արդեն իսկ ի հայտ եկած տնտեսական դժվարություններին, նախագահ Սարգսյանն ասել է, որ դրանք անհանգստացնող են բոլորի համար, անհատ ձեռներեցից ու փոքր ստարտափ ունեցողից մինչև մեծ ընկերություններ։ Ընկերությունների ղեկավարները ներկայացրել են համավարակով պայմանավորված իրավիճակի ազդեցությունն իրենց
ոլորտների վրա, խոսել նոր միտումներին հարմարվելու և ժամանակակից պահանջներին համապատասխան գործիքներ կիրառելու սփյուռքի մասնագետների ներգրավման հնարավորությունների մասին։ Անդրադարձ է եղել նաև ծրագրված միջոցառումներին ու դրանք առցանց իրականացնելու հնարավորություններին։ Պատասխանելով մասնակիցների հարցերին, նախագահ Սարգսյանը նշել է, որ կորոնավիրուսի համավարակին հաջորդելու է ռեստարտի գործընթացը, հետևաբար ամեն երկիր հնարավորություն կունենա նորից ինքն իրեն ներկայացնել։ Շատ էական է, որ մենք լավ ներկայացված լինենք, ասել է նախագահը։ Որդ խնդիրը էլեկտրոնային կառավարման մասին է, որը տրիվիալ է, իհարկե բոլորս էլ հասկանում ենք, հիմա ավելի լավ ենք հասկանում, որ էլեկտրոնային կառավարում, էլեկտրոնային բիզնեսը, էլեկտրոնային առողջապահությունը հսկա տարածք է, որը պետք է սրանից հետո աշխատի։ Էլեկտրոնային ժամանցը, էլեկտրոնային լոգիստիկան, էլեկտրոնային ամեն։ Եվ հետևաբար Հայաստանի ներսում պետք է ամենալուրջ ուշադրությունը դարձվի և նույն ի գովերնմենթին, և ի բիզնեսին, և ի հելթին։ Եվ այստեղ, ասենք, քննարկելու բան էլ չկա, հասկանալի է, որ ուզենք թե չուզենք, և որքան արագ այնքան լավ մեր և կառավարումը, և առողջապահությունը, և բիզնեսը տեղափոխենք էլեկտրոնային, այնքան ապահով ենք լինելու։ Վաղ եթե նորից լինի համավարակ, շատ ավելի ապահով վիճակում գտնես, եթե արդեն իսկ աշխատողները կարող են տնից աշխատեն, կարիք չունենան գան, կամ դրանով նաև ուրեմն վստահ լինես, որ համապատասխան որակ, ստանդարտ կա որակի և արագություն։ Վերջինս ներկայացրել է նաև գիտատեխնոլոգիական ոլորտի զարգացման ուղված նախագահական ատոմ նախաձեռնության հետ կապված աշխատանքների ընթացքը, նշելով, որ համագործակցության վերաբերյալ արդեն իսկ նախնական պայմանավորվածություններ կան աշխարհի մի շարք խոշորագույն տեխնոլոգիական ընկերությունների հետ։ Ամփոփելով զրույցը, նախագահը պատրաստակամություն է հայտնել իր հնարավորությունների սահմաններում աջակցել խնդիրների լուծմանը։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը անցյալ շաբաթվա վերջին այցելել է Հայաստանի պետական սահման, եղել Ռուսաստանի սահմանապազորքերի ջոկատում, որը համաձայն 92 թվականի սեպտեմբերի 30-ի Հայաստանի և Ռուսաստանի միջպետական համաձայնագրի իրականացնում է Թուրքիայի և Իրանի հետ Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հսկողությունը։ Հայաստանում Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահպանության պետ գեներալ լեյտենանտ Ռոման Գոլուբիցկին զեկուցել է սահմանին տիրող իրավիճակի, սահմանապահների օպերատիվ ծառայողական գործունեության, սահմանամերձ գյուղերի բնակիչների և հայ գործընկերների հետ սերտ համագործակցության մասին։ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության սահմանապահպանությունը հաջողությամբ լուծում է իր առջև դրված խնդիրները, ասել է նախագահ Արմեն Սարգսյանը, շնորհակալություն հայտնել բարեխիղճ ծառայության համար և հաջողություններ մաղթել սահմանապահներին։ Նախագահ Սարգսյանը նշել է, որ պետական սահմանին ծածանվող Հայաստանի և Ռուսաստանի պետական դրոշները փոխվստահության վրա հիմնված մեր բարեկամական և դաշնակցային հարաբերությունների խորհրդանիշն են։ Նախագահ Սարգսյանը տիկնոջ Նունե Սարգսյանի հետ եղել է նաև Նորշեն, Խարկով գյուղում, որտեղից երևում են հայոց հինավուրց ցանի մայրաքաղաքի ավերակները։ Նրանք զրուցել են գյուղի միակ բնակչի վահանդուղ տատի հետ։ Արփի խոշորացված համայնք տանող ճանապարհն է՝ 8 գյուղական բնակավայր և համայնքի կենտրոն Բերդաշեն տանող։ Ճանապարհն անմխիթար վիճակում է արդեն տասնամյակներ շարունակ։ Ամասիայից Բերդաշեն ձգվող մոտ 15 կիլոմետր երկարությամբ միջհամայնքային ճանապարհահատվածը Արփի համայնքի բնակիչների համար առաջնային խնդիր է համարվում։ Ճանապարհները շատ վատ վիճակում են, հարի գալիս հասնում ենք մեքենաներն են, ճարտուփ շուրելն են, չենք կարող ժամանակին հասնենք 30-ից 40 կիլոմետր համասյա հասնելը, ասենք դժվար անցանելի է, միշտ մանավան ծմրվա մասին խոսք վաբշեմ չարժե։ Ինչ ապրում ենք ստեղ, այս ճանապարհների վիճակը ու սենց չեղե, բայց կամացից քանդվելու ոչ մի անգամ չին վերանորոգվե ու խնդիրը լուրջ է ճամփեքի, քանով ոչ կարող են մարդիկ տրանսպորտ առնեն, օգտագործեն նորմալ, ոչ կարող են ներթալ գալ, եթե այստեղ խոսքի քաղաքն մեզ մեկ 45 կիլոմետր է Գյումրի քաղաք, ասենք որնոր արը կրնա մի 15 րոպե ճանապարհ է, բայց մոտավորապես մի ժամ կես, երկու ժամ տևում է։ Մարս կենտրոնից մինչև Բերդաշեն և հակարակուղությունը անցնելու համար պահանջվում է մոտ 2 ժամ։ Քանդված ու քայքայված ճանապարհանորոգելու դեպքում առավել կարճ ժամանակամիջոցում կարելի է հատել այն։ Բացի դրանից նաև տրանսպորտային միջոցներ են մաշվում ու շարքից դուրս գալիս, անհարմարություններ պատճառելով վարորդներին։ Մեքենաներին պերեդոք չի մնում, էլ ինչ վնաստա, դուք էլ ինձանից լավ գիտեք։ Ահավոր է։ Մենակ ժամանակը, որ խոսքի մենք 3 ժամվա կամ 4 ժամվա հասնում ենք Գյումրի, դա մեքենայից
ավելի շատ արժեք։ Ամեն օր 17 կիլոմետր ամայսայից կարս գնում ենք, ճամպետը շատ աննախիտար է։ Խնդրում ենք գոնա ավազակոպ ջայն հիմքով հարտեցում եղնի, փոսալծում եղնի, 17 կիլոմետրը մեր ժավակերտանք ուկանք, ավտոների ճարտելը մեկ կողմից, ժամանակն է մի սկով։ Համայնքային բյուջեից մասնակի փոսալցումներ հաճախ են կատարվել, բայց հարցը դրանով լուծում չի ստացել։ Արփիից ամայսյա տանող ճանապարհը հիմնանորոգման կարիք ունի, իսկ տվյալ խնդիրը կարգավորելու նպատակով ֆինանսական խոշոր միջոցներ են հարկավոր։ Իրոք շատ ամխտար է վիճակը, արդեն երրորդ տարին է ես աշխատում եմ այստեղ եւ գնալով ճանապարհները քանդվում են, որը շատ վնաս է հասցնում Արփի համայնքում ቱրիզմի զարգացմանը։ Արփի համայնքի բնակիչների կարծիքով քանդված ճանապարհների պատճառով համայնքը կտրված է մարզի մյուս համայնքներից ու բնակավայրերից։ Իսկ որ ամենակարևորն է, համայնքում ቱրիզմը զարգացնելու մեծ նախադրյալներ կան։ Ասֆալտապատ ճանապարհներ ունենալու պարագայում Արփի լիճազգային պարկ այցելելից զբոսաշրջիկները ստիպված չեն լինի շրջանցել հենց այս ճանապարհահատվածը։ Եթե մեր երկրի կառավարությունը սկան մտածում է ժողովրդի մասին, թող մտածի ժողովրդի ճանապարհների մասին։ Կառավարությունն էլ մտածում, սակայն հարցը միանգամից լուծել չի կարողանում։ Հանրապետության տարբեր մարզերում այս օրինակ ճանապարհների թիվը մեծ է, ինչպես տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարն է ասում, բոլորը միաժամանակ հիմնանորոգել հնարավոր չէ։ Ինչ վերաբերում է Արփի լճի ճանապարհին, այս փուլում դեռ պլաններում չկան, չեմ կարող դա ասել, որովհետև մենք ունենք բնակավայրեր, որոնք ավելի կենսական են ու կարևոր են, այսինքն հաճախ կարող ենք նաև զբոսաշրջային, նման զբոսաշրջային տարածքների ճանապարհները գրունտային լուծում տալ, մինչև որ հնարավորություն կունենանք դրանք ասֆալտապատել։ Թե երբ կհասնի Ամասիայից Բերդաշեն ու Արփի համայնքի մյուս բնակավայրեր տանող ճանապարհի վերանորոգման հերթը դեռ հայտնի չէ, իսկ բերդաշենցիները ստիպված են սպասել, միաժամանակ երթևեկել քարուքան եղած ճանապարհով։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ 13,000 դիմորդից շուրջ 5,000-ը միայն մաթեմատիկայի միասնական քննություն կհանձնի։ Այս մասին իր Facebook-յան էջում նախորդին գրել էր կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը։ Արտակարգ դրության պայմաններում շարունակվում են բուհերի ընդունելության միասնական քննությունները։ Շիրակի մարզում մաթեմատիկայի միասնական քննություն հանձնողների թիվը գերազանցեց 400-ը։ Քննական կենտրոնները մարզում 3-ն են եղել։ Նախքան քննության մեկնարկ դիմորդները ջերմաչափվել են, իսկ դիմորդների ծնողների միջև պահպանվել է սոցիալական հեռավորությունը։ Մաթեմատիկա առարկայից հանձնողների բարձր ցուցանիշը քննական կենտրոնի ղեկավարը կապում է այն հանգամանքի հետ, որ այս առարկայով դիմորդները հնարավորություն ունեն ընդունվելու մի շարք բուհերի տարբեր բաժիններ։ Դիմորդները միասնական քննությունների գնահատականները կստանան էլեկտրոնային փոստի, ինչպես նաև dimort.am կայքի միջոցով քննության երրորդ օրը։ Քննության արդյունքների բողոքարկումը հնարավոր է միայն դրանք ստանալուց 1 օր անց։ Մաթեմատիկան հիմա համարվում է միասնական քննությունների եւ բուհի ընդունելության առումով տոն տվող կամ իշխող առարկա, որտեղ բաժիններ շատ են, եթե բաժիններ ունենք երևի 40-50 մասնագիտություն ավելի ճիշտ կա, որոնք մաթեմատիկա հանձնելով կարող ես ընդունվել։ Լսեք, մաթեմատիկա առարկա հանձնելով կարող ես ընդունվել և տնտեսագիտական համալսարան, և համալսարանի տնտեսագիտական, մաթեմատիկայի բաժին, կիրառական, մաթեմատիկա, ինֆորմատիկա, շատ կան բաժինները, մանկավարժական համալսարան, Գյումրու համալսարան և այլն։ Դիմել եմ Պոլիտեխնիկ, ինֆորմատիկա և կիրառական մաթեմատիկայի համար։ Քննությունը հեշտ էր իմ կարծիքով, սուտ ես գրեցի մոտավորապես 1.5 ժամվա ընթացքում, ինչ իմ նորման է ու գոհ եմ ինձանից։ Այսօր դիմորդները միասնական քննություն են հանձնել մաթեմատիկա առարկայից։ Հայտագրվածների ընդհանուր թիվը 5412-ն է։ 47 քննական կենտրոնից գործել է 46-ը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանն այցելել է Կապանի քննական կենտրոններ։ Նախարարը նշել է, որ այսօր ամենածանրաբեռնված օրն է։ Առողջ եք բոլորը։ Առողջ եք մնացեք, դավեք բոլորի հաջողություն եմ ապտում, ով ուրախինում սովորելու։ Ուր հապաս բեմի, որ տեղ ուտում ապտում։ Դու։ Աղջիկներ ուր են գինում։ Ծրագրավորում։ Տեսնում եք։ Իմիջայլոս Հայաստան ամենաբարձր տոկոսն ունի, թե ոլորտում կանանձրև աղջիկ են ներգրավարության, ինչ շատ դա։ Ամենաբարձրներ ձեզ են ամենաբարձրներ։
Ձեզ բոլորին տարօրինակություն։ Ամերիկացի ռեփեր եւ ամերիկահայ գործարար Քիմ Քարդաշյանի ամուսին Քանյե Ուեսթը շաբաթ օրը հայտարարել է, որ ինքը կմասնակցի 2020 թվականի նախագահական ընտրապայքարին։ Ուեսթը նախագահի պաշտոնի համար կպայքարի ներկայիս նախագահ Դոնալդ Թրամփի եւ նրա դեմոկրատական հակառակորդ ու նախկին փոխնախագահ Ջո Բայդենի դեմ։ Ուեսթի Թվիթերյան գրառումում ասված է. «Պետք է իրագործենք Ամերիկայի խոստումը վստահելով Աստծուն, միավորելով մեր տեսլականը և կառուցելով մեր ապագան։ Ես առաջադրում եմ իմ թեկնածությունը ԱՄՆ-ի նախագահի պաշտոնի համար»։ Նա նաև իր գրության կողքին ավելացրել է ԱՄՆ-ի դրոշն ու 2020 vision hashtag-ը։ Հանրության համար միանգամից պարզ չի եղել, թե արդյոք Ուեսթը լրջորեն առաջադրել է իր թեկնածությունը նոյեմբերի 3-ին կայանալիք ԱՄՆ-ի նախագահի ընտրություններում, և թե արդյոք պաշտոնապես դիմել է, որպեսզի իր անունը գրվի նախագահի թեկնածուների ցուցակում։ Tesla էլեկտրական մեքենաներ արտադրող ընկերության տնօրեն Elon Musk-ն արդեն աջակցություն է հայտնել Ուեսթին Twitter-յան գրառումի միջոցով, ասելով՝ «Դու ունես իմ լիակատար աջակցությունը»։ Ռեստորանները զգուշորեն բացում են դռները, գեղեցկության սրահները ընդունում են հաճախորդներ, խաղահրապարակներում լսվում են երջանիկ երեխաների ձայները։ Նյու Յորքը ևս մեկ քայլով մոտենում է բնականոն կյանքին։ Հունիսի 22-ին քաղաքը մտել է կարանտինից դուրս գալու երկրորդ փուլ։ I want the city to feel safe, and that's the most important thing. Ես ուզում եմ, որ բոլորս ապահով լինենք ոչ միայն վիրուսից, այլև բռնությունից եւ այլ սոցիալական խնդիրներից, որոնք պետք է լուծել քաղաքակիրթ եւ համախմբված ձևով։ Մեր քաղաքը հղկված մեծ խնձոր էր, որի վրա այժմ բծեր են հայտնվել։ Մենք կրկին պետք է քաղաքը հղկենք բոլորս միասին։ Նյու Յորքի ռեստորանները, որտեղ գործում էին միայն սննդի դուրս վաճառքի եւ առաքման ծառայությունները, այժմ կարող են սպասարկել իրենց բաց օդի տարածքներում։ Բաց ռեստորաններ կոչվող քաղաքային նախաձեռնության նպատակն է ընդլայնել ռեստորանների եւ բարերի բաց օդի տարածքները եւ ապահովել առնվազն 45,000 աշխատատեղ։ Որոշ շրջաններում ռեստորաններին թույլատրվում է սեղաններ տեղադրել հեծանվային ուղիների վրա եւ հարակից կայանատեղիներում։ Killed it. Completely destroyed. Մեր բիզնեսը գրեթե կործանվեց։ Աշխատում ենք մեր նախկին ծանրաբեռնվածության 10%-ի չափով եւ չենք կարողանում վճարել վարձավճարները, կոմունալ ծառայությունները, աղբի վարձը։ Միայն ի վիճակի ենք ապահովել աշխատավարձը։ Դատարկ շենքերում հայտնված հարյուրավոր գովազդային ցուցանակները համավարակի պատճառով տևական փակման հետևանք են։ Ռեստորանները, խանութները, այն ամենը, որ տեղացիներից շատերի համար կազմում էր առօրյա կյանքի մաս, այլևս անցյալում են։ We're truly a small business, so Մեր փոքր բիզնեսը շատ է դժուժել։ Ճարահատյալ կրճատել ենք աշխատողների մի մասին։ Ճիշտ է, կառավարությունից ստացել ենք հասանելի աջակցությունը, սակայն այդ գումարի 75%-ը նախատեսված է աշխատավարձի համար եւ բավարար չէ վարձակալման համար։ Կարծում եմ, փոքր ձեռնարկություններից շատերը չեն կարող գոյատևել։ Իրավիճակով պայմանավորված նորաձևության ոլորտում նույնիսկ վերադարձել են հարմարավետ հագուստի միտումները, քանի որ շատերը տնից են աշխատում։ Այս գեստը վերականգնել ենք եւ այժմ այն կարող է ծառայել որպես տանը կրելու կոկիկ հագուստ։ Վարսավիրանոցներում սպասարկում են միայն նախապես գրանցված հաճախորդներին եւ կիսով չափ զբաղվածությամբ։ Մատնահարդարման սրահները առայժմ փակ են։ Հաշվի առնելով Հայաստանում համավարակի ներկա վտանգավորության աստիճանը, երկարաժամկետ ծրագիր պետք է մշակել, որը թույլ կտա նվազագույնի հասցնել վարակվածության դեպքերը, ասել է նախագահ Արայիկ Հարությունյանը եւ հավելել, որ առաջնայինը մեր քաղաքացիների կյանքն ու առողջությունն է։ Պետական նախարար Պարեդ Գրիգորի Մարտիրոսյանը համառոտ ներկայացրել է համավարակի դեմ պայքարի կառավարության կողմից իրականացրած աշխատանքները։ Հունիսի 15-ից սկսած COVID-19-ի բացահայտման համար բոլոր փորձանմուշները ստուգվում են Արցախում, Պոլիմերազային շղթայական ռեակցիայի լաբորատորիայում։ Հունիսի 15-ից խստացվել են Արցախ մուտք գործելու եւ ելք կատարելու պայմանները։ Արագ թեստավորում կարող են անցնել Արցախի բոլոր 4 սահմանային հսկի ճանցագրային կետերում։ Կորոնավիրուսի տարածումը կանխարգելելու եւ հակահամաճարակային աշխատանքները համակարգելու նպատակով կազմավորվել են համաճարակային արագ արտագաղթման խմբեր, որոնք գործում են ինչպես շրջաններում, այնպես էլ մայրաքաղաքում։ Այս պայդրությամբ հատուկ ռեժիմ սահմանված է Գետավան եւ Չափար համայնքներում Մարտակերտի շրջանի։ Այնուամենայնիվ մենք ունեցանք Հադրութի շրջանում նոր օջախի առաջացում եւ այս պայդրությամբ կարող ենք արձանագրել, որ հանրապետության 4 շրջաններում եւ Ստեփանակերտ քաղաքում մենք ունենք վարակի
արկայության օջախներ։ Վերջին ժամանակահատվածում մուտք ու ելքի սահմանափակումներ են հայտարարվել Հադուկտի շրջանի 4, ապա 3 համայնքներում, որտեղ հատուկ ռեժիմն արդեն հանվել է։ Ստուգացերի արդյունքում այսօրին արդեն 12 տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ կիրառվել է գործունեության 24 ժամյա սահմանափակում։ Արայիկ Բաղրյանի ներկայացրած տվյալներով վարակված դեպքերի թիվը 135-ն է, 104 մարդ առողջացել է, ակտիվ է համարվում 31 մարդ, որից մեկը ծանր է, 3-ինը միջին ծանրության, մեկուսացված անձինք 101-ն են, թեստավորվել է 2320 մարդ, 942-ը իրականացվել է Արցախում։ Վերջի 4 դեպքը բուժանակազմից է եղել, մեկ բժիշկ և 3 քույր, մեծ հնարավորինս շրջանակով թեստավորում է իրականացվել 100-ից ավել այդ բուժանձնակազմի շրջանակներից, ճիշտ է առավոտվա տվյալներով նշեմ նաև, որ առաջին անգամ 150 թեստավորում ենք իրականացրել լաբորատորիայում, որը որ մեր մաքսիմալ հզորությունն է։ Անթույլատրելի է, երբ ուժաշխատողների և պետական պաշտոնյաների կողմից է նկատվում անտարբերություն կանոնների պահպանության հարցում, ասել է նախագահը։ Արայք Հարությունյանը հանձնարարել է առավելագույն խստություն ցուցաբերել առաջին հերթին պետական համակարգի աշխատողների և տնտեսվարողների նկատմամբ, ովքեր պատշաճ չեն կատարում պարետի համապատասխան որոշումներն ու ցուցումները, քարոշչական աշխատանք տանել ներգրավելով լրատվական դաշտը, նաև կոչ արել հանրությանը լինել ակտիվ ու նախաձեռնող։ Միանգամից արձագանքել թեժգից, որ խանութը, որ օբյեկտը, որ թաղումը, որ հարսանիքը, որ ծնվածորը, որտեղ խախտում կա, միանգամից արձագանքել, եւ պետական այն պաշտոնյան, որը խախտում թույլ տա ինքազատվելու աշխատանքից։ Օրերս ոստիկանության Տավուշի մարզային վարչության և Իջևանի բաժնի ծառայողները բնապահպանական ոլորտի օրինախախտումներ հայտնաբերելու և կանխարգելելու նպատակով իրականացրին ուժեղացված ստուգայցեր։ Վաղ առավոտյան մինչ միջոցառումը սկսելը ոստիկանության ծառայողները հրահանգավորվեցին ու անցան գործի։ Ստուգողական այցեր կատարվեցին Իջևանի բաժնի սպասարկման տարածքում գտնվող մի շարք գյուղերում գործող փայտամշակման ու փայտածուխի շուրջ 10 արտադրամաս։ Հայտնաբերվեց ընդհանուր մի քանի տասնյակ խորանարդ մետր փայտանյութ, տարբեր չափերի տախտակներ, մի քանի տասնյակ պարկ փայտածուխ, փայտածուխի պատրաստման տարաներ, արկղի դետալներ, փայտանյութով բարձված բեռնատար, վառելափայտ, մի քանի տասնյակ խորանարդ մետր թափոն և այլն։ Որոշ դեպքերում տնտեսվարողները հայտնաբերվածի օրինականությունը հավաստող որևէ փաստաթուղթ չեն ներկայացրել։ Դեպքերի արդիվ ոստիկանության Իջևանի բաժնում նյութերը նախապատրաստվում, նշանակվել են մասնագիտական ստուգումներ, նմանօրինակ միջոցառումները շարունակական են լինելու։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի ծառայողները տեղեկություններ էին ստացել, որ Էջմիածնի 23-ամյա մի բնակիչ ընկերոջ տատի տնից գողություն է արել։ Ձերկբերված տեղեկությունների իսկությունը ստուգելուց և բացատրական աշխատանքից հետո կասկածվողը հուլիսի 3-ին ներկայացավ ոստիկանության վաղարշապատի բաժին։ Պարզվել է, որ նա հունվար ամսին այցելել է Էջմիածնի Վռամ Կոստանյան փողոցում բնակվող ընկերոջ տատի տուն և ննջասենյակում դրված մետաղյա կացայի միջից գողացել 200 000 դրամ։ Տանտերերը ոստիկանություն չէին դիմել հանցամիտն էլ փողերի տեղն իմանալով ձմրանը պարբեր բար տարեց կնոջ հյուրեր գնացել և նույն կացայից նշվածից զատ գողացել էր մոտ 1 միլիոն դրամ։ Վերջին անգամ նշված բնակարանում հունիսի 22-ին էր եղել և հյուրասենյակի պահարանից հափշտակել էր 30 000 դրամ։ Տուժողից ընդունվել է հաղորդում, դեպքերի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ոստիկանության արտաքին ծառայության ստորաբաժանումների արտակարգ ռեժիմով ծառայությունը շարունակվում է հանրապետության ողջ տարածքում, դրան զուգահեռ տարբեր նախարարությունների, գերատեսչությունների, ինչպես և տեղչական ու տեղական ինքնակառավարման մարմինների աշխատակիցների հետ իրականացվում են հատուկ միջոցառումներ, ապահովելով պարետի որոշումների պահանջների կատարման նկատմամբ հսկողություն։ Արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները խախտած անձինք ենթարկվում են օրենքով նախատեսված պատասխանատվության։ Ընդհանուր առմամբ այդ կանոնները խախտելու փաստերով մինչ օրս կազմվել է 71111 արձանագրություն, իսկ հուլիսի 5-ին իրականացված արտակարգ ռեժիմով ծառայության ընթացքում հայտնաբերվել է իրավախախտման 2806 դեպք։ Հարգելի քաղաքացիներ, ոստիկանության արտակարգ ռեժիմով ծառայությունը շարունակվում է, պահպանեք արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները։